1908 դեկտեմբերի 7-ին ժամը 11:41-ին վարկյանների ընթացքում ավերածություններ եղան Հայաստանի 21 քաղաքներում եւ 324 գյուղերում։ Ոչնչացվեց Սպիտակ քաղաքն ու հարակից գյուղերը, քանդվեց Հայաստանի երկրորդ քաղաքի Գյումրու շինությունների 80%-ը, վնասներ կրեց նաեւ Վանաձորը։ Բնական արհավիրքն ընդգրկեց երկրի տարածքի ավելի քան 40%-ը՝ Շիրակի, Լոռու արագածոտնի ու Տավուշի մարզերը։ Պաշտոնական տվյալներով ընդամենը 30 վարկյանի ընթացքում բնական աղետը դարձավ 25,000 մարդու մահվան պատճառ։ 100,000-ը ստացան մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ, 500 ընտանիք մնաց անօթևան։ Այսօր 88-ի Սպիտակի երկրաշարժից անցել է 29 տարի։ Սպիտակցիները, ու ոչ միայն, հիշում են ու չեն կարողանում զսպել առատարցունքները։ 29 տարի անց արհավիրքը վերապրած մարդկանց աչքերում դեռ չեն ցամաքել արցունքները, չեն սպիացել 29 տարվա վերքերը։ 19-ը, ամեն տարի դեկտեմբերի 7-ին վերքը կրկին չի սպիացել, վերքը նորից ցավ է դառնում, այդ ցավը յուրով է ապրում։ Պարզապես այսօր շատ լավ ավանդույթ է եկեղեցում ձևավորվել, 4 տարի է անընդհատ եկեղեցում ենք աղոթքինք բարձրացնում մեր զոհերի հիշատակին, և որ ամենակարևորը միասնական աղոթքով խաղաղություն ենք ցանկանում մեր ննջեցյալներին։ Դեկտեմբերի 6-ի երեկոյան Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցում տեղի ունեցավ հոգեհանգստի կարգ։ Առաստված միասնական աղոթք բարձրացավ, խնդրելով աստծօրհնությունը, որ հայոց աշխարհում արհավիրքներ չլինեն, որ հայ ընտանիքներն այլևս չզգան 88-ի երկրաշարժի տված ակնթարթները։ 29-ը տարվա սպին մնացել է նույնը, յուրաքանչյուր դեկտեմբերի 7-ին նորից վերաբերում ես նույն ցավը։ Ինձ ուժ է տալիս Աստծո սերը, Աստծո անսահման սերը, որ մեզ ուժ է տալիս, և հավատը, որ մեզ օգնում է դիմակայել ներկա կյանքի դժվարությունների։ Յուրաքանչյուր հայ հիշում է, և մենք փորձում ենք մեր մոմավառությամբ, մեր աղոթքներով հիշել այն անմեղ զոհերին, որոնք երկրաշարժի զոհ դարձան, բայց մենք այս ամենի հետ մեկտեղ փորձում ենք առաջ նայել, փորձում ենք գնահատել իրավիճակը և քայլել առաջ, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ անմեղ զոհերի հիշատակը մենք առաջ քայլելով պետք է նաև ինչ-որտեղ սփոփենք։ Երեկոյան եկեղեցու մոմավառությունների հիշատակ 88-ի ավերիչ երկրաշարժի զոհերի։ Սպիտակում չկա մի տուն, որտեղ մարդկային կորուստներ չեն եղել 88-ի դեկտեմբերի 7-ին։ Հայաստանի հյուսիս-արևմուտքում տեղի էր ունեցել ժամանակի ամենաաղետալի երկրաշարժերից մեկը, որի հետևանքով Սպիտակ քաղաքը վարկյանների ընթացքում գրեթե հիմնովին ավերվել էր։ Սպիտակցուն հարցնել շատ է անցել, թե քիչ սարսափելի աղետից անիմաստ է։ Ականատեսնեն այսօրվա պես հիշում են ցնցումները։ Գետնին հավասարված երբեմնի արդյունաբերական քաղաքը, համատարած փոշին, անմարդկային ճիչերը, փլատակների տակից հազիվ լսվող հուսահատ մարդկանց աղաղակները, օգնության աղերսանքները, թարմ են հիշողությունները 29 տարվա հեռավորությունից։ Շարունակական մեր ցամ ու վիշտը ամոքելու ճարաբարները, այլ վաղվա օրը յուրաքանչյուր անձ թողի ննջեցյալին այցելի։ Այն, որ ունենք մեծ-ամեծ համախմբումներ պետական այլերի մասնակցությամբ, հիշում եք բոլորը, թե Գյումրի հատվածում, թե Նալբանդում, թե այստեղ Սպիտակում պետական այլեր փութով վազում են ժողովրդի կողքին կաննելու, մխիթարելու համար, սփոփելու համար։ Օր առուն ժամանակի ընթացքում այս արարողակարգերը պետք է սահմանափակենք մեր եկեղեցիներում, մեր աղոթքներով, և հաջորդ օրն էլ այցելել մեր ննջեցյալների շիրիմներին։ Նեղ համայնքային արարողակարգի այլևս վերածվելու այս հոգեհանգստյան արարողությունները։ Սակայն մշտապես պետք է հիշենք ու չմոռանանք, որ մենք ունեցել ենք այսպիսի արհավիրք, և այժմ հաղթահարել ենք ու շարունակում ենք հաղթահարել այս արհավիրքներն ու դրանց հետևանքները։ Նման դեպքերում Աստծուն խնդրում ենք, որ այլևս Հայաստան աշխարհի նվարարա նման աղետալի օր չլինի։
Առավոտյան Լոռու մարզի հայարաքելական եկեղեցիներում կատարվեց հոգեհանգստի կարգ՝ հիշատակ ավերիչ երկրաշարժի զոհերին։ Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակում հոգեհանգստյան աղոթ քնչեց թեմակալ առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի հանդիսապետությամբ։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղիցին գամ քո, որպես Եղինը սևեքրիս, հսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեր, որպես է մեկ թողունք մերոս պարտաբանած, և մի տանիս մեզի փորձություն, այլ պրկյազ մեզի չանեն, զիգոյ արքայություն և զորություն և պարտ կարիջյանս ամեն։ Որից հետո երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող ուշակոթող աչքարի ներկաները, մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, մտավորականների ու հոգևոր դասի ներկայացուցիչներ, քաղաքացիներ, ծաղիկներ ու ծաղկեպսակներ խոնարհեցին ուշակոթողին։ Աղոթելու ու հարգանքի տուրք մատուցելու համար Աստվածածնի բակում էին նաև դպրոցականներ, ովքեր մեծերի հիշողության ականատեսն են եղել։ Որպեսզի Հայաստանում չլինեն երկրաշարժեր և մարդիկ ապրեն խաղաղ և երջանիկ։ Ուրաշարը խաղաղ եղնի, լավ եղնի, ջայլությունը բանակցարային լավ իրանց առոշտ վերադառնան։ Մարզպետ Նալբանդյանի խոսքով, չնայած սուղ հնարավորություններին, պետությունն ամեն տարի որոշակի միջոցներ է հատկացնում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման հարցը լուծելու համար։ Ցավոք, սրտի խնդիրը դեռևս ամբողջովին լուծված չէ։ Ճիշտ է, մենք գրեթե ավարտին ենք մոտենում, բայց դեռ 296 ընտանիքի խնդիրն ենք լուծելու։ Պետք է ասեմ, որ քաղաքային բոլոր համայնքներում երկրաշարժից անօթևան մնացած շահառու դարձած ընտանիքների բոլոր խնդիրները լուծված է, բացի սեփական սեկտորին։ Իսկ ինչ վերաբերվում է մեր մարզի գյուղական համայնքներին, մենք մի քանի գյուղական համայնքներում 296 ընտանիքի դեռ հարց պետք է լուծենք։ Կառավարությունը հստակ իր առջև խնդիր է դրել, որ առաջիկա 2-3 տարիներին պետք է ամբողջությամբ այդ 296 ընտանիքի խնդիրը կարգավորվի։ Հիմա 2018 թվականին բյուջեով նախատեսված հստակ գումար կա, մենք պետք է անդրադառնանք այդ ընտանիքների խնդիրներին և աստիճանաբար այդ խնդիրը վերջնականապես լուծենք։ 29 տարվա հեռավորության վրա այսօր ավելի է սրվում հայի, գյումրեցու, լորեցու, սպիտակցու հիշողությունը ու գենետիկ հիշողությամբ ու ուժով վաղվա օրվա համար աղոթք բարձրացնում, որ գալի կորերը լավ հիշողություններ թողնեն միայն։ Անահիտ Կարապետյան, Հովհետ Պապանյան, Մոլորակ։